մտնեք խորհրդարան, տիկին Էլոյան։ Ձեզ կհաջողվի կասեցնել Փաշինյանի հակահայկական քայլերը, օրինակ՝ սահմանադրության փոփոխությունը, հռչակագրից հրաժարումը, արշավը եկեղեցու դեմ, կաթողիկոսի հեռացնելը, նոր տարածքներ հանձնելը։ Նախկին ընդդիմությանը շատ բան չհաջողվեց։ Անկախ նրանից կմտնենք խորհրդարան թե չէ, թե այդ ամենի դեմ պայքարը միշտ իմ անձնական օրակարգն է եղել, թե իմ առաջնորդի օրակարգն է, այնպես որ մենք ոչինչ չի փոխվել ու չի փոխվելու, ես չունեմ հայրենիք, որից պատրաստվում եմ հրաժարվել ու այս տարիներս չեմ զոհել իզուր ու որևէ բան չկա, հա, որ պետք է այդ իմ տրամադրությունը փոխի իմ հայրենիքի ու իմ արժեքների համար պայքարում, այնպես որ նույն մոտեցումը իմ առաջնորդը ունի, դրա համար ես քաղաքական ուժ մտա, ես երբևիցե կուսակցական չեմ եղել, մենք մեր արժեքների համար անկախ որտեղ կգտնվենք, մեր պայքարը շարունակելու ենք։ Շնորհակալ եմ։